Smith. Asta nu mai din ce în ca, nu ce ajută mai pe pie în convert. Plata mea, da, mi se înci. Plata mea, verți nu mai. Arat. Și ajută mai pe pie. Deci, asta ca în ghiat. Check to. Ես չեմ աշխում, ես կան մարդ, ինչ չեմ արա հավաքվել։ Դեմքը փոխի։ Ես լսում եմ ինչ լավ է, այսքան մարդ է հավաքվել։ Ուզի դու ինձ խոստացել ես մյութ պատրաստել, մենք որ խելոք։ Օքեյ, ես այսօր կլինեմ քո լրագրողը, բայց մենակ այսօր։ Դուք չեք հասկանում, որ ես հարցը չի լուծի, ոչ էլ վերևներից չուսեմ։ Մարդիկ բան ու գործ չունեն, էլի ծան։ Դե բացի քեզանից դու գաղափարական ես եւ իդեալիստ։ Ու ինչ մոռանանք, որ մեջներից ամենասիրունը հələ աղջիկին է։ Լիսին, հարցը չի լուծվի մենակ տանը նստելով, իսկ մենք պայքարում ենք։ Իհարկե, իհարկե։ Նա այդ միկրոֆոնով ոչ մի վնաս չտաս։ Ո՞վ ծոմ է սիճանը։ Ծոմ ո՞նց էս այն ծոկտվում, ծոմ։ Ապուշ։ Ջեսի, բայց այդտեղից չես ասլի։ Ասում եմ, այդտեղից չես ասլի։ Լսի, ասում չես ասլի։ Այդտեղից չես ասլի, դու այդտեղից չես ասլի։ Գում որտեղ արտիստները փորձում են արքելափակել տեխնիկայի մուտքը։ Նրանք շատ խրոխտներով համարցան։ Նրանց ինչ չի կան։ Ես ու դինա։ Թող իջնի։ Ուիլոմի չունեք։ Միրոբելի, խոճակը չմատնես։ Ես պանջում եմ հենց հիմա բաց թողեք աղջկան։ Ես լրագրող եմ, 4 տարի սովորել եմ ժուրնալիստիկայի ֆակուլտետում։ Հետո տարան բան, հա, դե։ Եկա ուչ դժվար է սկսել ամիստրը, միշտ ճիշտ մտած։ Մի խոսքով եք կապչունի, հենց հիմա բաց թողեք աղջկան։ Ճիշտ ասած, ես էլ չեմ հասկացել։ Արդեն երկու շաբաթ է շարունակում են բողոքի ակցիաները Արմատաշեն գյուղի հարակից տարածքում։ Նորվեգական ընկերությունը նախատեսում է ընդլայնել գործարանը, ինչը կարող է լուրջ վնաս հասցնել էկոհամակարգին։ Ցուցարարները բաց նամակով դիմել են նախագահ Մուշեհ Եսայանին, պահանջելով չթույլատրել գործարանի ընդլայնումը։ Այսօրվա բողոքի ակցիայի ընթացքում կան բերման ենթարկված ակտիվիստներ, նրանց անունները դեռ ճշտվում են։ Խոհանոցում եմ։ Ծիծաղալուչի։ Եթե ուշացա գործից, գլխավոր բժիշկը էլի ստիպելու է բացատրագիր գրեմ։ Գրի, որ քաղմասում էիր։ Սկսում է գլխավոր բժիշկը չի ուրախանա, որ բժիշկներից մեկը պարբերաբար գնում է քաղմաս։ Ստոպ։ Չի ուրախանա, բայց կարող ես սկսի մրսել, ես քեզ ասեմ։ Ապրես որ եք հետս էիր։ Այսօր կմոնտաժես, չէ՞։ Ապրես։ Վերջապես քո մեջ արտնացավ պահանջատեր քաղաքացին։ Ո՞վ։ Ու ասեմ քեզ, շատ սեքսուալ էր, որ պարկեցիր այդ բուլդոզերը դիմաց։ Հա, այդ ես ասում։ Դե, մարդիկ չգիտեին ինչ անեին, ասեցի մի բանով օգնեմ։ Լրագրող Գրիգոր Աստվածատրյանը հերոսաբար միացավ շարժմանը։ Ես առաջարկում եմ օգտագործել ոչ թե միացավ, այլ օգնեց բառը, հա։ Ու հիշի, ես լրագրող չեմ։ Չնահանջես, երբեք չնահանջես։ Բայց ո՞նց ենք անելու։ Ես չգիտեմ դու ինչ ես անելու, բայց ես այսօր կանդալ Լիլոյին եմ կանդալելու։ Ապուշ։ Համաձայնը։ Լավ գրիշ, ես ուշացա։ Արմատաշենից արդեն որիորդ երեխուն են բերում, ինչ որ տարօրինակ հազով։ Չուշանաս գործից, հա։ Օքեյ։ Բայց լուրջ մտածի լրագրիչը վերադառնալու մասին։ Դու արդեն ո՞նց որ ուշանում ես։ Լիլ, բա ի՞նչ հաղարքես եմ սպասում բակում։ Քուրս, մի հատ ժամը կասես ցավը տանեմ։ Վախ, ի՞նչ ռոմանտիկ էր։ Ես ուղակի հալվեցի։ Դուք եք այս երկտողի հեղինակը։ Հեսա գնամ շուտ պոմադաս թարմացնեմ, սիրուն շորիկներս հագնեմ ու գնանք իրար հետ պրոշյան քաբաբ ուտելու, հա՞ կյանք։
Մոտավորապես սենց պատասխան էիր սպասում այն Նավթալին։ Ժամ ես ուզում իմանաս, գնա հրապարակ։ Լիզաս, ինչ արեցիր տեղջի հետ։ Հանա, հատարա։ Պրիվետ, Լիճան։ Համարյա մոտըց ստացվում ահա այդ բարմենիսը ծրագրող դարձնել։ Լի սկսեցիր։ Ուղղակի 3 տարվա մեջ առաջին անգամ գրիշը փորձում է ինչ-որ բան անել։ Հեռուստացույցը միացնում ես ինքնա, մտնում ես ինտերնետ ինքնա, պարկում ա բուլդոզերի տակ ու ցնցում ա համացանցը։ Ոխ, շատ լավ ա։ Հիմա ինչքան շատ մեր ակցիայի մասին խոսեն, այնքան լավ։ Ես միշտ էլ գիտեի, որ գրիշըս շատ լավ լրագրող ա։ Լավ էլի, ձուկ չի գառասկոպով։ Հիմա պաշտպանում ես, որովհետև քո ու այդ ապարդյունիտ 3 տարին ա, չէ՞ միասին։ Ո՞նց ես հիշում տենց բաները։ Շատ պարզ, այսօր Քիմ Քարդաշյանի ծնունդն ա, ես ո՞նց կարամ տենց բանը մոռանամ։ Բայց գրիշը հաստատ մոռացել ա։ Չէ, չէ, ուղղակի առավոտից շատ խառն էր։ Սպասի, զանգեմ, տեսնեմ հասավ գործի։ Զանգի, զանգի։ Հա, Լիլ։ Չէ, չէ, մուշանում, արդեն Թումանյանի վրա եմ, հա։ Վայ, Գրիգոր ջան, Գրիգոր, նա դից կոգնես, աչք բոլորովիչն է, հասկաց։ Իսկ մեր հարևան ձյոտ Ժենյային ոնց տեղավորեց իր հեծանվիտ վրա։ Օքեյ, լավ, տանն եմ դեռ։ Ձյոտ Ժենյան աչքեից է բողոքում, սպասի տեսնեմ ինչ ա եղել։ Լավ է, թե Գրիշ լսի։ Քո բուլդոզերի տակ պարկելը ամբողջ ինտերնետներով պատտվում ա։ Հիմա իմ նյութը պետք չի էլ։ Իհարկե պետք ա, մեզ հիմա յուրաքանչյուր նյութ կարևոր ա։ Լավ, լավ։ Ձյոտ Ժեն, պետք չի չա, եկեք մի անգամից նայեմ ինչ, մի հատ լույսի տակ կանեք, նայեմ աչքը ինչ ա եղել։ Չէ, իմ աչքը չի, այ այս աչքը։ Ախ, վեբ կամերայի հետ եք։ Արտուրս Ամերիկայից ուղարկել, որ կարողանամ իրաց տեսնեմ։ Ինչի աշխատում, ինչ ասես արել եմ, կաթիլները կաթացրել եմ, եզան լեզուն դրել եմ, չի օգնում, չի աշխատում։ Տեսար, գործից ուշանում ա, բայց դիմացի հարևանուհուն օգնում, խեղճ աչքն ա վնասել, բարև ձեզ։ Այդ էլ թազա մահանայի ա, ուրիշի տղամարդու տուն կանչելու, գիտեմ ես այդ տեսակը։ Լիզա, այդ տեսակը 70 տարեկան խեղճ ու կրակ տատիկ ա։ Ես ոնց հասկանում եմ, դուք արմատական ընդդիմադիր եք, հա ձյոջ։ Ինչ եմ։ Դե բան է էլի, չեք սիրում իշխանություններին։ Բայց իշխանությունները սիրելու բան են, խայ տարակ դեմք ես Եսայանը։ Նույնիսկ մեր շենքի բաձեզնը չվերանորոգեց ընտրություններից առաջ։ Գրիշը պարատի ա, իսկ ես մի հատ լուրջ մարդ ա պետք, այ դիագնոստիկայի տամարակուրգենով նայի տղայի նման։ Ընտիր գինեկոլոգ ա, նենց լավ ա կանանց հասկանում, նենց ջերմ ա, նենց նուրբ ա։ Թա ավելի շատ գործնական պահա, Լիզա։ Արտաշնչի՞։ Դու չէ։ Ընդամենը ասածը սեն ա, որ մարդը Range Rover Sport ա քշում 2012-ի ու մի 40,000 հազիվ քշած լինի։ Շատ ծանր դեպք ա։ Ինչ։ Չէ, չէ, երեխայի մոտ ամեն ինչ կարգին է, նկատի ունեմ Լիզայի մոտ։ Այս աղջիկը Աստուց կրակ ա ուզում։ Հա չեմ ասում Ferrari-ա, բայց հո հեծանիվից լավ ա։ Եսքանից կեսը հեծանիվ չէր սաղես, նորմալ ժամանակի տեղ կանցնեինք։ Գազի բալոններ։ Դրա համար դեմ ենք նայի։ Ախպերս, պրիվետ, բրատ։ Բարոցիս։ Աչրու, լատը ձախրու։ Մեջ տեղի։ Ոնց որ պերետնի վիտուշի ա, ապեր։ Չէ, զատի վիտուշի ա։ Ախպերս, կտաս մի կրու կշենք։ Ավոցյան, կշեք էլի։ Վատ ես այ վելիկ։ Կարող եմ եթե հեծանի վիտ իշնեմ գամ է տերկուսի տեզ յաշիկի մեր պատետավորեմ հետ ու խարկեմ պոտի։ Բրատ։
գիտեմ, ուշացել եմ, բայց ես մեղավոր չեմ։ Ուր էիր? Բրաբուսը Զավրերի վրա էին տվել։ Ովքեր? Բրաբուսը Զավրերը։ Դե վերջացրու, հա, մի հատ արա գործի անցի։ Արաք։ Ես մեր դելեգացիան, հա, այդ ես եմ Մոսկվայում, Լոնդոնում։ Աստվածատրյան, այդ տղա գրիշի, յութուբի աստղ ես դարել, արդեն կուրսեցուտ չես ճանաչում, հա։ Հայ, վարս ճան, հայ կներ ես։ Ոնց ես? Սենց, էլի, իտալական կոստյումով, նոր մեքենայով, Անուլիկիս հետ։ Բարևազի ճան։ Վերջերս Լերահոսը Էմի գլխավոր խմբագիր դարձա։ Շնորհավորում եմ։ Իսկ դու լրագրությունը թողել ես, դարել ես հերոս ակտիվիստ, հա։ Այդ ակցիա է, տես, սովորական բան է, ուղղակի ընկերուս էի օգնում։ Չէ, շատ լավ է, թող այդ նյութը պատտվի, որ հետո մեր տարբերակը դնենք։ Ի՞նչ տարբերակ։ Մեր նկարած։ Ճիշտ է, ուրիշ տեսանկյունից է նկարած, բայց ակնհայտ երևում է, որ ոչ թե հերոսաբար պարկում ես, այլ պատահական ոտդ սայթակում է։ Թույն նյութը կտամ կնայես։ Ուզում ես ես էլ քեզ մի հատ նյութ տամ, թե ոնց է Լրաուս Էմի խմբագիրը կարմիր դիպլոմ առնում։ Թույն նյութ է, կտամ կնայես։ Իտալական կոստյում ես սրակ։ Այ, ներեղություն նայլևս մեզ մոտ չի աշխատում։ Յանը լավելի սովորական չինական կապրոնից կոստյումը։ Նայլևս մեզ մոտ չի աշխատում։ Ալի։ Ինչ է անում երկրի թիվ 1 լրագրողը։ Դե գործերով էլի։ Չլինի դու էլ ես պատրաստվում։ Իրի մոտ տրամադրություն չունեմ, ի՞նչ ա եղել, ասա։ Ինչ որ բան ա պատահել։ Դե ո՞ր մեկը ասա։ Երիտասարդ։ Հիցանի վտա այդ թիղ մի կապի։ Չեք տեսնում, ես հերախոսով խոսում եմ։ Ես հենց հիմա հերախոսով խոսում եմ։ Գրիշ, ի՞նչ ա եղել, ասա։ Ես քեզ ասում եմ, հետանը դա մի կապի։ Հələ մի րոպե էլի։ Ի՞նչ ա եղել։ Ասում եմ, հեծանի վտա այդ թիղ մի կապի։ Քեզ ով նշանակես տրանսպորտի նախար, ով։ Ես տղին, Ես տրանսպորտի նախարի հետ ես վիճում։ Ինչ է։ Ես քեզ ասում եմ, հեծանի վտ այստեղ։ Ալո։ Ալո, Գրիշ։ Գրիշ, ի՞նչ ա կատարվում այդտեղ։ Ինչի պետք է հեծանիվս տեղ չկապեմ, որովհետև դու ես տենց ուզում։ Ինչի ես քաղաքում ամեն մեկը որոշում ուրիշին ասել, թե ինքը ինչ պետք է անի։ Կապի։ Կկապեմ։ Հեծոս, հեծոս։ Էլի։ Հալի։ Ինչ ա կատարվում այդտեղ։ Դու ինչ պետք է լինի, հեծանիվից հոգին ամբարձվել։ Բա դու որտեղ ես։ Դե ասեցի սալոնում։ Պատրաստվում եմ այսօրվա համար։ Լսի, ինչ ես այսօր առավոտայինց, այսօր է այսօր, այսօր է այս։ Այսօր։ Այսօր։ Լսի, դու միշտ ես սիրուն, մանավանդ մեր ծանցության 3-ամյակին։ Գրիշ, քիչ էր մնում, մտածեի մոռացել ես։ Լսի, ոնց կարող եմ մոռանալ։ Ես նույնիսկ միշապատ առաջ ռեստորանում տեղ եմ պահել։ Լուրջ։ Որտեղ։ Ոնց որտեղ, լին, որտեղ։ Գրիշ, որտեղ։ Որտեղ։ Վայ, Գրիշ, դե ասա, որտեղ։ Դե որտեղ։ Ինչ ես մտածում, որտեղ։ Լատուլի։ Լատուլի, լին։ I'm to say goodbye. Բայեզի։ Լավ, հիմա ժամանակ չկա, խառնեմ, ժամը 8-ին լատուլի պիտի մաս, լավ։ Բարի վերադարձ։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Սեղան երկու օկու համար։ Շատ լավ, որորվա համար։ 2018 թվականի հունվարի 20-ի, եթե կարելի։ Օ։ Ճիշտ ես հասկացա, այն ուղղակի ոնց որ դու գարցեցիք որովը համար, ես էլ տենց ասեցի հումոր անեմ։ 2018 հունվարի 20։ Մեր ռեստորանում սեղան պատվիրում են առնվազն 2 շաբաթ առաջ։ Ուղղակի մի քիչ արտակարգ իրավիճակը ոնց որ հենց այսօրվա համար է պետք էլի։ Ցավում եմ, բայց իսկապես բոլոր սեղանները ռեզերվարված են։ Ես ոնց որ այն մարդն եմ, որ լավացան տակից միանշանակ դուրս կգամ ձեր։
Կարող է գիտեք, ես ձեզ համար պարկով շիկ եմ։ Ես սետի նկատի չունեի կաներ եք ուղակի։ Շատ կարևոր է, հասկանում եք, իմ ապագան կախված է հենց այս օրվանից, խնդրում եմ։ Լավ, ձեր ապագայի համար կարող եմ լրացուցիչ սեղան առաջարկել։ Ես ձեզ սիրում եմ։ Խնդրում եմ, կարիք չկա։ Սիրում եմ ձեզ շատ շատ։ Գրիշ, ինչ որ բանա փոխվել, ես տեղյակ չեմ։ Ուղղակի այնքան վաղուց էի պատվել սեղանը, որ մոռացել ենք, չենք կարողանում գտնեինք։ Շատ շատ վաղուց էի շվել, այն ժամանակ դեռ բեղեր չունեիք։ Այնտեղ անկյունում տափակ մի սեղան կա, եկեք խնդրեմ։ Օհ, ներողություն եմ խնդրում, բայց մեր ռեստորան առանց պիճակ չի թույլատրվում, բայց մի անհանգստացեք, ես կտրամադրեմ։ Բոնժուր մադամ։ Բոնժուր։ Բոնժուր, ընկեր ջան։ Ու արդեն այդպես սահուն անցնենք մեր հայոց լեզվին հազարագաս։ Շատ լավ, ինչից կցանկանաք սկսել, ունենք հրաշալի գինիների ընտրանի, Կաբարնե Սավինյոն, Մալբեկ, Մերլո, Բորդո։ Բոլորը դուք ունեք։ Իսկ մաճար ունեք։ Լիլ, դու պատվիրի, միջև ես նայեմ, հա։ Մադմոզել։ Ուի։ Մագրեդե կանախ պոն կոնֆի գոլորշիով պատրաստված։ Սե մանիֆիկ, ինչպես ընտրություն, իսկ միսյոն։ Ով։ Ջենտլմենը, սինյորը, պարոնը, ապերը։ Ինձ վրի էլի։ Վերջ։ Մեկ էլ ջուր։ Մունենք վիջի, պերիե, լոսիլ, ավիան։ Ինձ խնդրում եմ Le Jour de la Grande, parlez golot tens. Շնորհակալ։ Այդքանը։ Հա, մեկ էլ կեչո, եթե կարելի է։ Իսկ մի գուցե լեչո։ Քիչ մնի հար չէ։ Դուր տեսնեմ։ Հիվանդ չլա։ Չէ, սպասողական վիճակից է։ Մի ամիս առաջ 250 կիլո էր, հիմա մենակ օրգանիկ ասեմ։ Վնաս ջունի, ամերիկական է կքիրնան։ Մի բան էլ ասեմ, բռնվեք։ Կույսա։ Հորոսկոպը։ Ախ, մեր Ռաֆինա։ Դաղ որդղա է, կեղեցի, գաշտրատող, ինքնալ, չարոց է։ Աս, մեր չեր սան, որշ կայեն մեկենը առավ, հաբա։ Ադանք սնապաշտ մի ըլլար։ Այդ ես ինչը սի։ Եսը կարևորը սիրդն է, սիրդը։ Անջանըմ, սիրդը։ Ռաֆիս, ոսկե սիրդ ունի, ոսկե սիրդ։ Հաբա։ Աղջիկս, քեզի փամը մի դիսեմ, կարևորություն չի դաս, կարևորություն, պստիկ, մա փամ մի դիսեմ, չեմ գիտեր մտքերս ինչպես շարադրեմ, մեր Ռաֆին շատ աղվոր դղա է, ամա քիչ իգմը, պստիկ մը, լավ չէ լսեր, խուլ, Ռաֆին խուլ չէ, քիչ մը պակաս կլս, լավ, ասում եք այդ պորշկայինը որ թիվ էր, սիրում եմ քեզ, Ես էլ։ Լավնա։ Շատ չէ։ Ձեր պատվերը։ Շնորհակալ եմ։ Շնորհակալ։ Մագրեդե կանախ պոն կոնֆի գոլորշիով պատրաստված։ Մերսի։ Բի։ Չէ։ Չէ։ Ոնց անցավ որդ, նյութը վերջացրիր։ Դու ավելավա քեզնից պատմի էլ ասա, ինչ կա գործի տեղը։ Սովորականի նման, սոնոգրաֆիայի ապարատը փչաց ավելի։ Լավ էլի։ Չէ, հետո սարքեցին։ Հա, սարքեցին։ Գրիշ, նենց մեղավոր եմ զգում ինձ, որ մտածում էի մոռացել ես։ Լսի, բոլորս էլ մարդ են, կարող ենք սխալվել, ես էլ կարող եմ մոռանալ, դու էլ կարող ես մոռանալ։ Բայց եթե դու մոռանար, ես քեզ 100% չէի ների։ Ինչ լավա, որ մեզ մոտ միշտ դու ես մոռանում։ Միանշանակ։ Անցի Ջինջեր։ Իզրուել դրան ներս թողեցի։ Ֆրիա պատվիրում ու լեչո։
Magella giur della grandi parle gol. Չի ուզում ինձանից չեմ հասկանում։ Չի գիտեմ, բայց արդեն ծիծաղալու չի։ Բա դրա պիջակը։ Լսեք, այդ պիջակը դուք եք ինձ տվել։ Մի վարկյան։ Նորմալ պիջակ տայք, նորմալ բան հագնեք։ Լսեք, ուրեմն բավական չի, որ առանց նախնական պատվերի վերջին վարկյանին խնդրեցիք ու ես սեղան ավելացրեցի ձեզ համար, ու դուք հիմա ձեզ իրավունք եք վերապահում ձեր ձայնը նման կերպով բարձրացնել մեր ռեստորանում, այ իմամ բայի ալդի։ Ձեզ բարի ժամանց։ Լիլ։ Սենց նվաստացած, կյանքում չեմ զգացել։ Լիլ։ Միրոքը, ամինչ կբազատեմ, չում եմ քեզ, մի վարկյան սպասի, խնդրում եմ քեզ։ Ես էլ ասում եմ ես ինչ աղմուկա, երկրի ամենալուրջ դրամատիկ դերասանն ես դեր։ Դերասան? Չնայց հա, ուղակի անտաղանդ։ Ինչի, լավ էլ տաղանդավոր, տենց համոզիչ բուլդոզարի տակելով կարապարկի։ Լիլ, մի վարկյան, լիլ։ Լիլիթ! Լիլ, սպասի մի վարկյան, արի խոսանք, այսօր իմ մոտ դժվար օր է, շատ դժվար օր է։ Դե Հակո, մոտ միշտ դժվար օր է, միշտ! Լսի, միշտ չէ, այսօր ինձ գործից են հանել, բայց ես մեղավոր չեմ, այդ Արսենը, որ վերևը նստած էր, այդ Արսենի… Պատմի ով ա մեղավոր ես անգամ, կուրսեցիդ, վարչապետը չէ, նախագահն ա ես անգամ մեղավոր, նախագահը… Լսի, ինչ ես խոսում… Բան էի խնդրել անես հետ էլ չարեցիր, դե ընդունի էլի, որ բառադի ես… Լսի, բառադի չեմ, ընդհանրապես բառադի չեմ ես, բայց հիմա էլ չեմ, որ չհասկանամ, որ այդ նյութի շնորհիվ մենակ չէ կարա վերևներում նայեն ասեն, այս նյութի պատճառով մենք կփակենք այս գործարանը, հալալա ես տղուն ուղակի… Թույլ գուշակեմ, ու դրա համար դու չարեցիր այդ նյութը… Դրա համար չէ, երբ հասցնեի ուղակի այսօր… Գրիշ, օգնել եմ, էլ չեմ կարողանում, ես մեզանից եմ խոսում, դու էլի անիմաստ ինչ-որ արդարանում ես, գոնե զգում ես, ախեր ես քեզ սիրում եմ նենց ոնց որ կաս, բայց դու նույնիսկ ինձ հետ անկեղծ չես, դու քո հետ էլ անկեղծ չես, քո ամեն արածի ու չարածի համար ինչ-որ անիմաստ մեղավորներ ես փնտրում անընդհատ, այն որ դու քո մասնագիտությամբ չես աշխատում, ուրիշ մարդիկ են մեղավոր, այն որ մեր հարաբերությունները ես 3 տարի ա տեղի չի շարժվում, էլի երևի ուրիշ մարդիկ են մեղավոր, որնա քո իմաստը գրիշ… Լին, սպասի, խնդրում եմ քեզ, մի գնա, ես քեզ սիրում եմ, մի գնա էլի… Ես եկա պարկեմ մեքենայի տակ, խնդրում եմ, մնա ստեղ… Կարաս չպարկես, էլ կամերաներ չկան… Պարդոն, էքսկյուզե մուա, պիջակը… Տղա ջան, ես իշքան տեսնում եմ, դու ոչ մարդկությանն ես սպիտանի, ոչ էլ բնությանը, գոնե ինձ ասա տենամ, ինչ գույնի լույսիսա, կարամ անցնեմ… Հա, կանա չէ, անց… Հաստատ… Հա, անց… Չես սխալվում… Պապի ջան, չես տեն… Հա… Կանա չէ, անցի… Կանա չէ… Հա, հա… Անցնեմ… Անցի… Անցնում եմ, լավ… Ոչ մի մեքենա չկա, ուղիղ գնա… Հաստատ չկա մեքենա… Հաստատ… Եղավ, լավ… Առաջինը պապին տատը տա, երկրորդը նստեսը կասը։ Բայց ախեր ոնց, ես հենց որ դուք տեսնում եք։ Ես տեսա, ոնց եկավ ավտոբուսը ձեզ, ես գոյացի, պապի, եկել ավտոբուսը եկավ… Միրոքը, տղա ջան, այդ ֆորմալ մասը չսկսած դու ուզում ես միանգամից ոնց է անցնել։ Բայց ես տեսա, ոնց ձեզ հենց որ… Ջայ, դուք էլ YouTube-ի միջի տղեն եք, այն որ պարկեցիք բուդուզերի դիմաց։ Չեմ պարկել, ընկել եմ տակը, բայց դիս կապ ունի։ Բայց ինչի էր ինձ որ դու խելոք տղա ես, ոնց որ սխալվել եմ, ա դուք լրագրող ոք չէ։ Հա, բայց ես չեմ աշխատում… Իհարկե ինչի պետք է աշխատես, որտեղ դու գիտես որ լրագրող լինելով հանդերձ ոչ մի գլոբալ հարց չես կարող լուծել։ Սեքստեր ինչը, դեք կարում են ես ամեն ինչը, հա, որտեղից դուք ես հապա գիտեք իմ մասին, ինչ աստեղ կատարում… Իրտու թողաս մի բարալի ես խոսեմ… Ես էին գործանի պահով էի ուզում հարցրել, այդ գործանի հարցերը կարողանաք լուծել, եթե ղեկը ձեր ձեռքում լինի։
Զեք, ղեկ ավելով պայք ձեր ձերքում, ասը խփելու եք։ Հանգստացի քո կալիբրի տղեկը պիտի չվախենա։ Ու ասեմ, որ ձեր տեսակի մինուսը գիտեք որն է։ Որ դուք երբեք ամրագոտը չեք ծուցում։ Այսինքն, ծուցում։ Մերել եմ։ Մերել եմ։ Հայր մեր։ Ես պատրաստ եմ։ Ոչ, դեր պատրաստ չեք, պարոն նախագահ։ Ներեք։ Այո։ Իսկ Գաբրիելը որտեղ է։ Գաբրիել։ Գաբրիելն ո՞վ։ Ֆոնս։ Հրեշտակապետ։ Հրեշտակապետ։ Հրեշտակապետը չգիտեմ, բայց անվտանգության պետը արդեն ներքևում մեզ է սպասում։ Ու կարծում եմ բանը դրան չի ասնի։ Ընդհանրապես լրագրողներ են։ Վարդանները ճարի ընդհանուր կետերը գրել են ու մի քանի հատ էլ կատակեն ավելացրել, այնպես ինչպես դուք եք ուզել, պարոն նախագահ։ Կարծում եմ սա։ Գնանք, ի՞նչ վարդանների, ի՞նչ նախագահ։ Գնանք պատրաստենք, պարոն նախագահ։ Ընտիրա, պարոն նախագահ, ընտիր։ Ես ի՞նչ նախագահ։ Պարոն նախագահ, եթե նկատի ունեք Ուրուգվայի նախագահի հետ կապված փոքրիկ թյուրիմացությունը, ասեմ, որ արդեն ամեն ինչ նորմալ է։ Այդպես լինում է, որ երկու նախագահները խմում են, թուլանում են, ու այդ ամեն ինչը հայտնվում է YouTube-ում, բայց ասեմ, որ ամեն ինչ հարթված է, շատ լավ է։ Բարև ձեզ, պարոն նախագահ, Հովսեփ։ Շարասյունը պատրաստ է, պարագիծը մաքուր։ Կոդ 42։ Ես ինչ եղան չեմ հասկանում։ Պարոն նախագահ, ինչպես միշտ ճիշտ ժամանակին կարող են գնալ։ Դուր ասա փողոցը փակեն, շուտ ասենք։ Այդ շենքը միջև չկառուցեն, խցամները չեն անցնելու։ Նորից կատակում եք։ Մի անհանգստացեք, պարոն նախագահ, ամեն ինչ օրակարգում։ Այս մեր տուն ենք գնում։ Տնից ենք գալիս, պարոն նախագահ։ Կատակը կատակ, բայց Մոնագոյի բրիֆինգի պատմությունը չդառնա։ Պատրաստ եք, պարոն նախագահ։ Ինչին, դե ձեր սովորական է, ռուսոված փորին ասուլիս չեք գնա։ Ինչ ասում ես, Հրեշ Արշավիրովիչ։ Շնորհակալություն, պարոն նախագահ։ Ես ինչա։ Այ, ներեցեք, պարոն նախագահ, միշտ մոռանում եմ։ Նախագահ Աստվազատրյանը հենց նոր մուտք գործեց նիստերի դահլիճ։ Ընդհանեն րոպեներ անց նա իր բացման խոսքը կասի այս ամբյոնից։ Աստվազատրյանը նորից հրաժարվեց պատասխանել լրագրողների հարցերին եւ մեծամտաբար ներս մտավ։ Դե երևի ինք ավելի կարևոր հարցեր ունի, քան ժողովրդի հարցերին պատասխանել։ Նիստերի դալիճը պատրաստ է, պարոն նախագահ։ Ներեք, էլի խնդրում եմ, կարող եմ իմանալ ինչու ես, ինչու հենց ես։ Մի հանգստացեք, պարոն նախագահ, ամեն ինչ օրակարգով է։ Ականջակալը տեղում է, մենք բոլորս եթերայինում ենք լինելու, բոլոր հարցերի պատասխաններն ունենք, մենք ձեզ կհուշենք, այնպես որ սա սովորական ամենամյա մամլոյա ասում։ Մի րոպե։ Մեկ րոպե։ Հովսեփ, այսօր մի տեսակ չի՞ չեք կարծում։ Երևի սիրալվել է Հրեշ Արշավիրովիչ։ Է, ուրա։ Դուք եթերով զբաղվում եք։ Պարոն նախագահ, 3 վարկյան։
Բարև ձեզ։ Ես Գրիգորն եմ։ Դու ել գրել։ Չես ոստված գրել։ Լավն էր։ Պարոն նախագահ, եթե մեզ լսում եք, նշան արեք։ Պարոն նախագահ, ձեր դիմացը սուֆլորն է, այնտեղ տեքստը կա, մնում է ուղղակի կարդակ։ Բարև ձեզ։ Եթե արագա նշան տվեք։ Այսօր մենք հավաքվել ենք, որպեսզի ես Լանդաղա, պարոն նախագահ։ Այսօր մենք հավաքվել ենք, որպեսզի ես հաշվետու լինեմ։ Իմանալ շատ արագա։ Այսօր մենք Լանդաղա, պարոն նախագահ։ Այսօր մենք հավաքվել ենք, որպեսզի ես հաշվետու լինեմ։ Շատ արագա, պարոն նախագահ։ Միապ կողնորոշ միք, հա։ Մի խոսքով լսում եմ ձեզ, ինչ հարցեր կան։ Ոնց որ այս անգամ բացում չունեմ։ Նազարեթ Կարապետյան, հայոց հայություն, կայք։ Գրիգոր Աստվածածյան, շատ հաճելի։ Ահ, պարոն նախագահ, ինչպես եք լուծելու բանկային լիկվիդների հասունացող խնդիրը եւ ընդհանուր ֆինանսական ոլորտի առողջացման հարցը։ Շնորհակալություն։ Ինչ։ Պարոն նախագահ, ինչպես եք լուծելու բանկային լիկվիդների հասունացող խնդիրը եւ ընդհանուր ֆինանսական ոլորտի առողջացման հարցը։ Շնորհակալ եմ։ Այո։ Այո։ Մի բան պետք է անել։ Այսինքն դուք պլանավորում եք ակտիվ ֆինանսական ինտերվենցիա լիկվիդային շուկա։ Թեկուս։ Թեկուս լիկվիդային։ Բրավո, պարոն նախագահ։ Բրավո։ Բրավո։ Լսում։ Հայկ Պետրոսյան, Կոմերցիոն կետային պարբերական։ Պարոն նախագահ, ճիշտ են լուրերն այն մասին, որ հաջորդ տարվանից մաքսատներում պարզեցվելու են բարձր տեխնոլոգիաների ներկրումները։ Ներկրումները։ Այո, նպատակը բարձր տեխնոլոգիաների խթանումն է, եւ հաջորդ հարցը, եթե թույլ կտաք, ինչպե՞ս եք պայքարելու խոշոր հարկատուների կամ այականությունների դեմ։ Առաջին մասով ասեմ, որ բարձր։ Շատ բարձր չէ, բարձրոտ։ Իսկ երկրորդ մասով ընդհանուր բիզնես դաշտը պետք է բարելավվի ինստիտուցիոնալ ազատականացման միջոցով։ Ընդամենը դա ասեք, պարոն նախագահ։ Ընդհանուր դաշտը պետք է բարեփոխվի ազատազրկման միջոցներով ինստիտուտների։ Այսինքն բուհերի ղեկավարներին եք ազատազրկելու։ Ես ամեն ինչ ասացի։ Շնորհակալություն։ Խնդրեմ, Արսեն։ Ընդգրկում ծափարենք երկրի ամենաերիտասարդ գլխավոր խմբագրին, ով ինքնուրույն վաստակել է իր կարմիր դիպլոմը առանց գումարների։ Պարոն նախագահ, ակտիվիստները ձեզ բացնամակ են գրել, որ թույլ չտաք Արմատաշենի գործարանը ընդլայնվի, բայց մյուս կողմից գործարանը մարզում բազմաթիվ աշխատատեղեր է ստեղծելու։ Այս հարցում դու Ստոպ։ Ես գիտեմ այդ հարցի պատասխանը։ Եթե իմ կարծիքը ձեզ հետաքրքիր է, ինձ թվում է այդ գործարանը կարելի է ընդլայնել մեկ այլ տեղ։ Պարոն նախագահ, ոնց որ հարցի շեղվում եք։ Այդ հարցը չի կարող վերանալ։ Այդ չեմ վերամշակում։ Փոքր ուրիշ կերպ վերամշակեմ, ոչ անտարի մեջ։ Պարոն նախագահ, ուզում եք ասել, որ պայմանագիրը մեջ չէ հարցը։ Քեզ այս տենց տղամարդա պետք։ Ես միշտ էլ ասել եմ, որ այս տղեն մի լավ բան անելու է մեր երկրի համար։ Մենակ եմ փաստը, որ ինքը կարասկոպով ծուկա, այդքանով արդեն ամեն ինչ ասված է։ Չո շատ անսպասելի եղավ։ Փաստորեն գործարանի հարցով մենք հաղթեցինք։ Ինչի հետևից ես ընկել։ Գիտես չէ, ամուսնացած չի, լավ անգլերեն է խոսում։ Ու ասեմ ամենակարևորը, բռնվի 6-3 AMG Mercedes ակշում, 20 դյույմ անոց բանտաժներով, նիկելապատ։ Դե լավ, ուրախ եմ իր համար։ Լիլիթ ջան, աստղերը հուշում են, բայց չեմ պարտադրում։ Նենց որ հերիքա քեզ թանգացնես։ Ստո պարտադիր, հա։ Պարոն նախագահ, ինչպես գիտեք, մենք օրակարգից չենք շեղվում, սակայն ձեր էքսպրես հասուլիսի շնորհիվ դուք վաստակել եք 20 րոպե ընդմիջման հնարավորություն, որի ընթացքում կարող եք վայելել հայկական լեռնաշխարհի բարձրադիր գոտիներից բերված ուրցով, թե ձեր իսկ աշխատասենյակում, հետո պետք է հանդիպենք Չեխիայի դեսպանին հավատարմ գրեր հանձնենք եւ երեկոյան ասմունքի գալա համերգին պետք է մասնակցենք։ Կկամ մենակ Չեխիայի դեսպանին։ Ախր Հովսեփ։ Հովսեփ ջան, չենք կարա ասենք, լավ չէ հիմա, լավ չէ, ինչ կարողացա գամ։ Ոչ, պարոն նախագահ։ Լիֆտի մեջ էի մնացել։ Այո։ Տատիկս էր մահացել։ Հա։ Դ
դա անցած տարի էր, պարոն նախագահ։ Ես հասկանում եմ ձեր վիշտը ծանր է, բայց իմացեք, որ դա բոլորիս ցավն է։ Լավ, պարոն նախագահ, ես անձամբ կխոսեմ դեսպանի հետ եւ հանդիպումը կտեղափոխենք վաղ։ Շնորհակալություն, Հովսեփ ջան, շատ-շատ շնորհակալ եմ։ Դե ես գնամ։ Իհարկե, պարոն նախագահ։ Ուրցով։ Լավ, շատ-շատ շնորհակալ։ Պարոն նախագահ։ Այո։ Ձեր այսօրվա ելույթը իսկապես տպավորիչ էր։ Չէ, լուրջ։ Շնորհակալություն, Հովսեփ։ Բարև ձեզ, պարոն նախագահ, այսօրվա գլխավոր թեման ձեր մամլո ասուլիսն էր, իսկ հիմա այլ թեմաներից, Ճապոնիայի վարչապետը հանդիպեց ՄԱԿ-ի գլխավոր քարտուղարին։ Իսկ կարող է եղանակի տեսություններ ձեզ հետաքրքրում։ Չէ, շնորհակալություն։ Լավ, բայց մի խնդրանք, դուրս գալուց անպայման ձեզ հետ անձրևանոց վերցրեք։ Неправильно набран номер. Լիտինա պետք գտնել։ Ուհ։ Հետո սեղմում ենք այստեղ ու վերջ, կարող եք շփվել Արթուրենց հետ Լոս Անջելեսում։ Ոահ։ Մերսի, Լիլի ջան։ Խնդրեմ։ Լավ, ես գնամ։ Էս էլ հոն եք էլի։ Ինչի՞։ Թող պատես դա ռեմոնտանի նոր կանեմ։ գլխին։ Օկեյ, ես երեք մեղավոր եմ, բայց դրա մարդից տալիս են մարդու գլխին։ Իս դու ես չես ամեն ինչը սարքել։ Ասա որ դու ես սարքել, բայց ո՞նց ես սարքել։ Որտեղից քեզ տես կապեր, չեմ հասկանում։ Ո՞նց եմ ես առավոտը զարտում, եսին որտեղ ու ինձ ասում են պարոն նախագահ։ Պարոն նախագահ, եկեք գնանք մամլո ասուլիսին։ Պարոն նախագահ, ուզում եք բարձրադիր գոտիներից ուրցով չայ։ Պարոն նախագահ, Չեխիայի դեսպանի հետ հանդիպեք։ Պարոն նախագահ, պետք է գնանք հոգեբարձուների, եսին ինչի։ Ես ի՞նչ նախագահ։ Դուք ինչ եք ասում, պարոն նախագահ։ Չես ազնվում։ Ես ալևացում եմ, սպասի։ Ուղիղ ու։ Գիտեմ տեղը։ Բռնվեցի։ Ես ու խոզանակն է։ Երկրորդ խոզանակը այնտեղ դրած։ Մեկը քոննա, մեկը իմը։ Այս նկարները հասել ես փոխես, այս մեկը բաց ես թողել։ Որնու՞մ ես, դասա։ Դե բաց ատրի։ Ո՞նց ես արել ամեն ինչը։ Ո՞նց ես արել։ Ճիշտ ասած, տոտիկինս է։
Պարոն նախագահ, ամեն ինչ նորմալ է։ Հա։ Հա, նորմալ է։ Ինձ կներեք, սա ուղղակի թյուրիմացություն էր։ Կներեք, հա։ Վայկեր մեր պաջեր, էսո վայկեր, վայ։ Ձյոջեն։ Հաջան։ Ես գիտեմ, որ դուք հավերժն դիմադիր եք, դրա համար պետք չի, էլի։ Պետք չի։ Անոնդս որտեղից գիտես, աման, աչկը, աչկը։ Ես է ձեզ եմ ման գալիս։ Ինձ երկար ես բերանդ բատ շոգի մեջ մնալու։ Դե մի դեպքեր պատահեց, նախագահ ես դարել, հարցեր ունես։ Հա, լիքը։ Էդ լավա, դե մի սուս որ էդ հարցերի պատասխանը իմանաս։ Դու Գրիգոր Աստվազատրյան ես, լրագրող ոչ վիզ դեմ։ Պապի, բանը որ շուն են, ես լրագրող։ Դուք չեք հասկանում, որ այդ հարցը չի լուծի, մինչև վերևներից չուզեն։ Ու քո կարծիքով, այս երկրում հասարակ լրագրող լինելով ոչինչ չես կարող փոխել։ Շեֆից բողոքում էիր, չէ՞։ Ումից։ Շեֆից։ Իսկ հիմա շեֆը դու ես։ Այն ժամանակ ես ոչ ոք չէր հասկանում, իսկ հիմա բոլորն են պարտավոր քեզ հասկանալու, չէ՞։ Հա, մեկ էլ լսի։ Սերես գործ։ Սերես մի վաստացած կյանքում չեմ զգացել։ Ու ելի որ բարադի ես։ Վերադարձրու։ Մի հատ հարց էլի ասա։ Այսինքն հիմա ես ինչ ուզենամ, կարամ… Այո։ Դու ունես բացառիկ հնարավորություն անելու այն, ինչ որ դու ես ուզում։ Ու ասեմ, որ սպայի սկսած ամեն ինչ քո ձեռքերում է։ Հասկացա՞ր։ Դե հիմի տաքսուցի չի ու քեզ բարի ժամանց։ Ասելու բան չունես։ Կախարդական բառը։ Չէ։ Կախարդական մինիմալը։ Ինչ մինիմալ, նստած խոսում էինք։ Բան նստելը վարձ է։ Լավ, լավ, պեչի ձեռը փող կա։ Չէ, ոնց որ։ Ինչ, ինչ։ Մեր իչտիք։ Նախագա, սենց արակ, ամեն ինչ նորմալ է։ Այս մեքենաները ստեղ էի։ Այո, պարոն նախագա։ Ստեղ էի։ Ոս գարան ստեղ չլնի։ Ես լասվում ստեղ էի։ Լևոն, պարոն նախագա։ Լևոն ջան։ Ինչ մատոր է այս մեքենայով։ 63 AMG։ Ինչու։ Ձեզ երիտասարդներ։
Լավ եք։ Նորմալ է ամեն ինչ։ Ասում է նորմալ է։ Գազով է մեքենան։ Աստվածատրյան։ Ինչ? Աստվածատրյան գրիքը։ Շատ կարևոր է անդադար գրողը։ Եթե մի պահ գրողը դադարեցնեք, հակառակորդը դա կարող է օգտագործել ձեր դեմ։ Հովսեր, հիմա դու։ Նախագահն ամենուր է, եվրոպական մամուլից մինչև դեռահասների համար ամսագրեր, նրան սիրում են, նրան փորձում են կրկնօրինակել։ Հուսապես շոգից կմերը։ Պարոն նախագահ, ձեր կոստյումը դրա համար նախատեսված։ Ինչ է լույի վիտոնը, իմ մարդասպան։ Պարոն նախագահ, հրամանը գրել։ Լավ, ես կզանգարեմ, հա։ Ընդամենը պետք է ստորագրեմ։ Եվ ահա մենք տեսնում ենք, այստեղ գրեթե չեն մնացել շքեղ մեքենաներ։ Պատգամավորներն անցնում են առողջ ապրելակերպի։ Հա, առողջ ապրելակերպ է։ Այսօրվանից պիտի մտածենք, որ վաղը առողջ լինենք։ Հեծանվել աբան։ Ուղղակի ես Աբովյանը չեմ գալիս, բայց մեկը առողջարար է։ Պարոն նախագահ, պարոն նախագահ, մի հատ դելիկատ հարց կա։ Իհարկե, վրեժ արշավորիչ, ուղղակի հիմա տեսնում եք, մի փոքր ուշ, մի փոքր։ Այո, պարոն նախագահ։ Սրա մեջ խոսում եք, հա։ Այո։ Կարելի է։ Խնդրեմ, միշտ երազել եմ էլի։ Stop it! Նախարարներն եկել են։ Այո, իհարկե։ Որտե՞ղ պարոն նախագահ արդեն շենքում է։ Պարոն նախագահ։ Պատրաստ եք։ Իհարկե։ Բոլոր նախարարներն եկել են։ Բոլորը ինչպես ասել եք։ Դե գնացինք։ Հատ նայք ինձ էլի, հետո նայք նկարին։ Մի տեսակ դուրս չի գալիս, Հովսեփ, մի բան արա էլի։ Մի բան կանեմ, պարոն նախագահ։ Իսկ Սփյուռքի նախարարն էլ է եկել։ Իհարկե։ Էլ լավ։ Ձեզ, Հանրապետության նախագահ, Սահմանադրության ճաշխավոր, առաջին դեմք, գլխավոր հրամանատար, Վարդան Ռեժաշտավիչ, Վարդան Գրիգոր Աստվածատրյան, Գրիգոր
Ուղղակի գրիշա։ Պրիվետ։ Դե ինչ եթե պատրաստեք, կարող ենք սկսել, լավ։ Նստեք։ Հարգելի նախարարներ, այսօր շատ բան ունենք քննարկելու, այնպես որ միանգամից անցնենք գործի։ Բնապահպանության նախարար։ Ներկա։ Ներկա լինելը քիչ է։ Պետք է վիզ դնել։ Երբ որ անտառները հատում են, ասեք ոչ։ Իսկ երբ որ հարցեր են առաջանում, ասեք Աստվածատրյանն է ասել։ Կարող եք գրի չառնել, ինձ թվում է այդ ամենը հիշել կարելի է։ Սոցապ նախարար։ Այո, պարոն նախագահ։ Դուք տեսել եք մեր թոշակների վիճակը։ Ոնց որ 97 թիվը լինի։ Բերեք հասցրեք մեր օրեր, եռապատկեք։ Բայց պարոն նախագահ, դա բյուջեով նախատեսված չի։ Մենք շատ լուրջ ճեղքվածք ենք ունենալու։ Դրա համար ֆինանսների նախարար։ Այո, լսում եմ, պարոն նախագահ։ Ուրեմն փակեք այդ նոյի թվի բոլոր սովետական հիմնարկները։ Եվ երկրորդը, վարորդները բողոքում են տուգանքներից, հանեք տուգանքները։ Բայց պարոն նախագահ, ճանապարհներին քաոսային իրավիճակ կտրի ու հետո այդ մենք գումարները բոլոր տուգանքները հանում ենք։ Ֆինանսների նախարար, ինչ պետք է անել։ Հավանաբար վիզ դնենք։ Դուք ինձ արդեն դուր եք գալիս։ Առողջապահության նախարար։ Լսում եմ։ Այսօրվա ձեր գրաֆիկը ազատեք, պետք է գնանք մանկական հիվանդանոցներ ստուգայցի։ Եղավ։ Մշակույթի նախարար։ Այո։ Հիանալի տեսք ունեք։ Շնորհակալ։ Սփյուռքի նախարար։ Այո։ Օ։ Ես ուղղակի ուզում եի համոզվել, որ դուք գոյություն ունեք։ Դե աշխատեք, վաղուց Քարդաշյանները չեն եկել Հայաստան։ Եղավ։ Մի խոսքով այդքանը, եթե էլի ավելացումներ լինեն, ես ձեզ տեղյակ կպայեմ։ Բժիշկ ջան, գնացեք։ Մի րոպե, պարոն նախագահ։ 15 րոպեից պետք է Չեխիայի դեսպանին հանդիպենք, որպեսզի հավատարմանք իր հանդիպի։ Մեկ ժամից կհանդիպենք, լավ, հետո։ 5 րոպեից, պարոն նախագահ։ Ոսպ մեկ ժամից ասում եմ։ Տեղն ու տեղը ընկավ։ Ասեցի տեսնեմ հոգլուխը չի ջարդել, մեկ էլ տեսնեմ ով, Աստվածատրյանը։ Լավ էլի, կոնը հետը նկարվել ես, թե մենակ տոպկել ես։ Թավայով գլխին տալուց հետո ասեցի. Մաս սելֆի չանեք, պարոն նախագահ։ Ինչ կա դրա մեջ, ես կոսեի։ Լուրերով ահավոր մեծ արև ունի 40 տարի, ոնց որ պապս լինի, նամրոտ դեմքով, անճոշակ փողկապով, բայց իրականում շատ սիմպաթիչն է տղա, շատ։ Պլիզ, ինչ է հետդ կատարվում։ Սիմպո տղեն։ Անճոշակ փողկապով տղան ես ասեի։ Բարձրացնեմ։ Ես դա նկատի չունեի։ Բարձրացնեմ ձեզ։ Շատ անսպասելի էր ձեզ այստեղ տեսնել, իհարկե։ Մենք պարոն նախարարի հետ եկել ենք ստուգայցի։ Բարև ձեզ։ Մի հատ շտապ գլխավոր բժշկին կանչեք։ Ոչ, կարիք չկա, կարիք չկա, ինձ թվում է բժշկը լավ ոչ ոք չգիտի հիվանդանոցի խնդիրները։ Եթե դեմ չեք ուղեկցեք մեզ։ Հայ, իհարկե։ Համեցեք։ Խնդրեմ։ Պարոն նախարար։ Դե ինչ, երևի թե բոլոր խնդիրները արդեն պարզ են, պարոն նախարար։ Ես առաջարկում եմ, որպեսզի բոլորս բարձրանանք ռենտգենի սենյակ եւ լուծենք այդ խնդիրը։ Բոլորովս բարձրանանք ռենտգենի սենյակ եւ այդ հարցին լուծում տանք։ Ես էլ ձեզ կուղեկցեմ։ Լիլիթ։ Պարոն նախագահ, ես Հովսեփ ջան, բարձացեք ռենտգենի սենյակ։ Ես ուղղակի չեմ կարողանում հասկանալ, ո՞նց է ստացվում, որ ամեն անգամ մենք սենց պատահական հանդիպում ենք, պարոն նախագահ։ Ինչ ցանոթ եւ հաճելի բույրն է ձեր ցանելիքը։ Ես թերապոխեց վաղ մանկություն տատիկիս տուն, որտեղ սեղանի մեջ դրված էին դաշտային ծաղիկներ։ Չի տակրկիր, ինձ մոտ էլ այս զգացողություններն են, պարոն նախագահ։ Դե, ընկերների համար ուղղակի Գրիգոր։ Ոչ մի, բայց ես խոստանում եմ բոլոր հարցերին պատասխանել, եթե իհարկե այսօր համաձայնեք ինձ հետ, ինձ հետ։ Իսկ եթե չհամաձայնեմ։ Դե, եթե չհամաձայնեք, ձեզ 10 տարով կնիստացնեմ։ Կատակ եմ անում իհարկե 4 տարով։ Քաղաքում կա մի հիանալի վայր, որտեղ եւ առաջարկում եմ գնալ։ Անունը Լատուլիպ։ Իմ սիրած վայրն է։ Լուրջ եք ասում։ Հա։ Դե ուրեմն պայմանավորվեցինք, ավելի լավ, ժամը 8-ին ես կսպասեմ ձեզ այնտեղ։ Իսկ դուք զբաղված չեք պետական գործերով։ Կան իհարկե աշխատանքներ, որոնցով պետք է զբաղվեմ, բայց ժամը 8-ին ես կլինեմ այնտեղ իհարկե։ Ժամը 8-ին։ Որտե՞ղ դեմի բան ասա։ A juice? Yes, please. More juice? Masur. Rosehip. Masur juice only in Armenia. It's symbol of Armenia. Oh.
Well. Ես ասում եմ բոլոր խնդիրները լուծող են կարիք չկան պարոն նախագահ։ Դուս են գալիս ես ասում։ Պարոն նախագահ, մեր փոքրիկներից մեկը ցանկանում է ձեզ համար ասմունք քել։ Իհարկե, ժամանակ ունենք, իսկ ու մեկ լսենք։ Չեխիայի դեսպանը, պարոն նախագահ։ Ո՞վս է բերքը ռոպե ընդհանրապես։ Հովհաննես Թումանյան, շուն ու կատուն։ Ժամանակով կատուն։ Այսին չկա վարդան։ Ժամրամուկ ես։ Present will be here in 2 minutes. No problem. Max 20. Juice? Եկավ, խնդրեմ ես նամակը փոխանցեք պարոն Աստվածադրյանին։ Ուղղակի վարորդ անգամ գրում եմ, դեղ չի հասնում, շատ եմ խնդրում։ Իհարկե, տիկին, մի անհանգստացեք, ես անպայման կփոխանցեմ։ Սկզբում պետք է նամակը ստուգել։ Ես կհետևեմ։ Միջազգային սկանդալ կլինի, եթե 15 րոպեից չհանդիպենք Չեխիայի դեսպանի հետ։ Լիլիթ, ես զարմանալու եմ փոքրիկի Հովհաննես Թումանյանի համար։ Ինչ-որ բան է պատահել։ Չէ, ուղղակի եթե ես հիմա չգնամ, երկրի թիմը գիտական կապերը մի քիչ կթուլանա։ Մալես, դու հիանալի ես արտասանում, այստեղ բոլորը հիացած են քեզանով։ Ուղղակի ինձ գնել ես, ես մի քիչ գործ ունեմ, պետք է գնամ, ոչինչ։ Can I have a short visit to the toilet? Yes, of course. Czech Republic is the first exporter of the beer in the world, right? What do you think about Mer Haikakan beer? Till the end. Credentials, Mr. Onzeker. Ne yapacaktın? Հովսեփ, ուրց Հայաստանի բարձադիր գոտիներից։ Այո, պարոն նախագահ։ Ավաղ, ոնց եմ սիրում ես ուրցով թե։ Պարոն նախագահ։ Վրեժ Արշավիրովիչ։ Մի դելիկատ հարց կա, կուզեի առանձին քննարկել։ Իհարկե, ես այսօր հիանալի տրամադրություն ունեմ եւ պատրաստ եմ ձեզնից լսել ցանկացած առաջարկ։ Հովսեփ, մեզ կներես։ Խնդրեմ։ Նստեք այստեղ։ Լսում եմ։ Պարոն նախագահ, այս հարցը այլևս չեն կարող հետաձգել։ Կապված են գործարանի հետ, որ ասում։ Վրեժ Արշավիրովիչ, ես ուղղակի խնդրում եմ։ Ես իմ որոշումը կայացրել եմ։ Թեման փակ է, գործարանը չին լավը մարդիկ էլ մնում են գո եւ ուրախ։ Պարոն նախագահ, ես չգիտեմ ինչ է փոխվել, բայց մենք հստակ պայմանավորվածություն ունեինք։ Այս ամեն ինչը արվում է երկրի համար, աշխատատեղերի ստեղծման համար։ Այդ նորվեգական ընկերությունը հսկայական գումարներ է ներդնում։ Վրեժ Արշավիրովիչ, կարող եմ ձեզ մի պետական գաղտնիք վստահել։ Այո, իհարկե, պարոն նախագահ։ Կոդ 347։ Այսինքն, մնացածը գագոն կբարձրացնի, ես ուղղակի շտապում կներեք։ Լարայներ, մի ստիպեք, որպեսզի Սեբաստիանը լարվի ձեր դեմ։ Անցանք սրա։ Ջինջեր հանգստացի։ Նայ, ուրեմն ամբողջ սրահը ռեզերվարված է, 30 րոպեից ընթրիք մատուցում ենք։ Ռաբոտեմ, ռաբոտեմ, բիստրը, բիստրը։ Ջինջեր։
Բարի երեկո։ Բարի երեկո։ Մեր երեկոյի առաջին հյուրներ։ Պատվիրել եք։ Կներեք, արդեն եկել է։ Ներեցեք ով։ Աստվածատրանը։ Նախագահը։ Ճիշտ ասած, այս պահին մեզ մոտ միայն Բարակ Օբաման ու Քոֆի Անանն են այստեղ ճաշում։ Աստվածատրյանին սպասում ենք 10 վայրկյանից։ Ողջույն։ Հիանալի տեսքում եք։ Շնորհակալ եմ։ Բարև ձեզ։ Սորեն ձեզ։ Ոչինչ, որ ես այսօր առանց պիջակ եմ։ Իհարկե շատ ավելի լավ։ Տեսակ անսովորա։ Ինչ է։ Հասկացա։ Հովսեփ։ Շնորհակալ։ Խնդրեմ։ Ա, չէ, մենյու հարկավոր չի։ Եթե դեմ չեք, ես պատվիրեմ եմ ձեր փոխարեն։ Օրիորդին խնդրում եմ մագրե դեկանախ պոմ կոնֆի գոլորշիով պատրաստված։ Դայց այն էր ինչ ուզում էի պատվիրել։ Լուրջ։ Ինչպես է զուգադիպություն։ Հիանալի, մագնիֆիկ, նրբանկատ և նախագահին վայել ընտրություն։ Հիանալի ճաշակ ունեք։ Իսկ ձեզ, պարոն նախագահ։ Ինձ։ Ֆրի։ Ֆրի։ Վերջ։ Վերջ։ Ջիջեր։ Ես վերցրու։ Չես ավատեն չավես մաղթամ էր նախագահը, վրի համատվիրել ընդամենը։ Լեջայով։ Լեջայով։ Դավայ միստրը միստր ռապոտել։ Պրոյեկտի հետաձգումը մեծ գումարների կորուստ է բերում, են գումարներից, որոնցից դուք էլ եք սնվում։ Միանանք ստացեք, մոտ օրերս կվերանայի այդ հարցը։ Հուսով եմ նախագահը չի փոխի իր որոշումը, մի քանի հիվանդ գյուղացու պատճառով։ Չէ, չէ, այդ լուրերը ես ֆիլտրում եմ, ինքը տեղյակ էլ չի։ Զբաղվեք այդ հարցով։ Արսեն, դու ինձ կարաս բացատրես, թե ինչ է Աստվածատրյանի վարկանիշը բարձրացել։ Ես թքած ունեմ, որ մարդկանց հետաքրքրում է իր անձնական կյանքը։ Այդ կայքը ինչի համար եմ բացել, քեզ էլ նշանակել խմբագիր։ Շեղի մարդկանց ուշադրությունը։ 18 հիմնարկություն կրճատվում է, այս տարվա բյուջեն Չինաստանի չափ չեղկված կատարում։ Գերի, որ այդ աղջիկը փչացածի մեկն է, ու լրտես է։ Հա, փչացած լրտես։ Լիլիտա, կարող եմ ձեզ մեկ հարց տալ։ Իհարկե։ Հարցը։ Երբևէ եղել է ձեր կյանքում մի իրավիճակ, երբ ձեզ թվա, որ ամեն ինչ տեսել եք, ամեն ինչ գիտեք, ամեն ինչ լսել եք և հանկարծ տեսնեք մեկին ու հասկանաք, որ ամեն ինչ գիտեք իրա մասին։ Այսինքն, մի քանի տարի արդեն ճանաչում եք նրան, ու ոնց որ հենց դա էր ձեզ պակասում իրականում։ Եվ այդ պահին զգաք, ոչ թե դուք, այլ ես էլ չէ, ուղղակի, ոնց որ զգաք, որ… Հզգում եք ինչ լավ անցնում։ Կարծում եմ եղել է։ Ես էլ։ Շնորհակալ եմ։ Սեբաստիան, մեկ էլ կխնդրի մատնակաշ, եթե կարող է։ Մատնակաշ, հենց հիմա։ Շնորհակալ եմ։ Մեկ էլ… Իա, Սեբաստիան ջան, էսուր։ Չես հավատա, գնում եմ գազով թան առնելու։ Դե, կհանդիպենք ընդամենը մեկ օրից։ Բայց իրոք գալու եք համերգին։
Դե կան որոշակի գործեր, որոնք պետք է անեմ, բայց խոսք եմ տալիս, որ անպայման կգամ, անպայման։ Շատ հաճելի էր։ Ինձ էլ։ Այ հիմա այն տպավորությունը, որ դե ոնց որ մի քանի տարի ճանաչեմ ձեզ։ Մի երեք, չէ՞։ Դե իրականում այդքան բողոքի ակցիաներ է կարել իմ դեմ, ոնց կարող եք չճանաչել։ Դե չէ, իրականում դա ձեր դեմ չէր։ Իմ դեմ չէր։ Գործարանի դեմ էին։ Գործարանի դեմ էր։ Բարի գիշեր, հարգելի քաղաքացի, մաղթում եմ ձեզ հաճելի երազներ։ Շուտ քնեք, որ առավոտյան շուտ արթնանաք։ Հաջողություն։ Իսկապես շատ շնորհակալ եմ։ Լավ։ Ներեցեք, պարոն նախագահ, գնանք։ Էդ ու միթե շնորհակալ։ Չէ, ուղղակի սա։ Շնորհակալ եմ, շնորհակալ, շատ-շատ։ Ու միթե շնորհակալ։ Դե, պարոն նախագահ, այսօր իմ ծննդյան օրն է։ Շնորհավորում եմ։ Դու գիտե՞ր։ Այո։ Ապրես։ Ստեղից ձախ են գնում։ Չեն կարող, պարոն նախագահ, օրակարգի չեղվում են։ Ձախ են գնում։ Պարոն նախագահ, ասում եմ ձախ են գնում։ Ձախ են գնում ստեղից։ Գալիս, հերոս, հերոս։ Ինչպես եք, պարոն նախագահ։ Հիանալի։ Իսկ դու ոնց որ երեք խմել մմել ես, հա՞։ Ուզում եմ շնորհակալություն հայտնել երեկվա համար, պարոն նախագահ։ Լավ, դե վերջացրու։ Չէ, իսկապես շատ հիշարժան օր էր, երևի ամենալավ ծնունդներ ինձ համար։ Ասեմ ավելին, մի օրիորդ ել եմ հանդիպել, պարոն նախագահ։ Հովսեփը սիրահարվելա։ Դե չէ, պարոն նախագահ։ Հովսեփը սիրահարվելա։ Դե ասա անունը։ Լիզա, բժշկուհի է, պարոն նախագահ։ Լիզան։ Հա, ճանաչում եք։ Չէ, ասում եմ, բժշկուհի է Լիզան։ Շատ լավ անունը։ Չէ, չեմ ճանաչում։ Երբ եք ամուսնանում։ Դե պարոն նախագահ, կարծում եմ շուտ է դրա մասին խոսել։ Որ ասեմ, վերջին անգամ երբ եմ սիրահարվել, չեմ էլ հիշի, գիտեք, պարոն նախագահ, որովհետև անընդհատ գործ։ Ձեր գործի բնույթն է այդպեսին։ Գործ։ Հա, իդեպ, գործից էի ուզում խոսել, պարոն նախագահ, ինձ զգուշացրեցին, որ ուզում եք գնալ այգի մանկական համերգի, այո։ Շատ կարևոր հանդիպում ինձ համար, անպայման պետք է գնամ, անպայման։ Բայց չեք կարծում, որ դա այնքան էլ նախագահական զբաղմունք չէ։
Չեք ուզում ինձ հետ կիսվել, գուցե կարողանամ ձեզ ինչ-որ հարցով օգնել։ Խնդրում եմ, օգնի կապենք այս փողկապը։ Օգնեմ։ Փողկապը կապեմ։ Պարոն Ղագա, գիտեք ինչ հիշեցի։ Հիշում եք, անցած տարի, որ գնացինք Շոտլանդիա ու այցելեցինք իրենց ազգային պատկերասրահ։ Վերևը։ Հիշում եք ընդեղի կաթողիկոսին, որ հանդիպեցինք։ Հա, հա։ Խոստացաք, որ մեր հայկական խաչքարը պետք է նվիրենք իրենց։ Հիշեցիք։ Խաչքարը։ Հիշում եք, որ հետո ասեցիք, անպայման կգաք մեզ մոտ Հայաստան, ես հրավիրում եմ։ Է, ստեղա։ Հոսեպ, ստեղա ու չես ասելին։ Պարոն նախագահ, մենք երբեք Շոտլանդիայում չենք եղել։ Շոտլանդիան երբեք կաթողիկոս չի ունեցել։ Դուք շատ լավ կարողանում եք փող կապ կապել։ Պայմա, ինչ ենք անելու։ Չգիտեմ։ Բայց ոչ մի վատ բան։ Հա։ Որովհետև այն ինչ տեղի է ունենում այս վերջին շրջանում, միս դուր է գալիս։ Ինձ էլ։ Բայց պետք է լիովին անկեղծ լինես հետս, որ կարողանամ քեզ օգնել։ Կօգնես Դելիթի սիրտը շայան։ Ես քաղաքական իմաստով եի ասում։ Ես էլ։ Ես էլ։ Դե պատմի տեսնեմ ով ես։ Դե ինքը միշտ եմ ունան վագել ես էր խնդրել ինք երկի։ Բար չի նվագում։ Լավ, ես գնամ հայտարարել, քանի դեռ մասը եկան դեպես է չի սկսել։ Մեզ համար։ Մի հատ ենք հաշտի, հա։ Մեզ համար։ Բներեք, դուք որ մուլտից եք։ Սպիտակաձյունի կլույոտ չարաչիչիները, ես մեծերի կինոյ է։ Fly me to the moon, let me play among the stars, and let me see what spring is like on a Jupiter and Mars. In other words, hold my hand. In other words, baby, kiss me. In other words, I love you. Ջան։ Ինչ էլ է որքի։ Հա։ Սա զբաներ եք նստը։ Ես էլ ինձ հենց անհարմար զգացի։ Չէ, նորը։ Fill my heart with song, let me sing forevermore. You are all I long for, all I worship and adore. In other
other words. Շատ շնորհակալ եմ, որ ժամանակ հատկացրեցիք։ Ես քեզ համար մի ժամանակ եկեմ, խոսք եմ տալիս։ Բայց դու էլ խոստացիր, որ վաղը գալու ես ինձ հետ Վրաստանի նախագահի համար նախատեսված ճաշկերույցը։ Չէ։ Եթե մտածում ես ոնց ես մտնելու, ես ծանոթներ ունեմ վերևներում, ովքեր քեզ կմտցնեն։ Իսկ գուցե սուղակի պատճառ եմ մանգալիս, որպեսզի քեզ ևս մեկ անգամ տեսնեմ։ Գուցե։ Գուցե։ Հաստատ։ Հաստատ։ Հա։ Հարուստակաս։ Շատ շնորհակալ եմ ես երեկոյի համար։ Ես էլ։ Շատ լավ էր։ Հիանալի։ Մոցակ։ Նախագահ Աստվածատրյանի փոքրինչ գինով ցած կատարում է, ինչպես նաև նրա ռոմանտիկ արկածները ոչ միայն չէ վնասում, այլև զգալիորեն ամրապնդել են նրա վարկանիշը։ Ինչպես տեսնում ես ցավ այս PR դաշտը, կպատմի մեզ նախագահի մամուլի քարտուղար Վարդան Անանյանը։ Շնորհակալություն Կարեն։ Այո, ժողովուրդը գժվում է նախագահ Աստվածատրյանի համար եւ դա արդեն փաստ է, բայց ավելի կարևոր է, որ փորձենք հասկանալ նրա բարեփոխումները, նրա ուղեգիծը։ Այո, շատերը հիմա մտածում են, որ այս սիրավեպը ինչ-որ PR հնարք էր, բայց վստահեցնում եմ, սա ամենաջինջ, ամենաիրական սիրո պատմությունն է, որը ծավալվում է մեր աչքերի առաջ։ Ինչքան գիտես լակոտը ջրից չոր դուրս գա։ Դե պետք է մի օր հայտարեն, Հովսեփ։ Սենց ավելի լավ ստացվեց։ Դե դա ձեր վարկանիշի համար լավ է։ Ճիշտ է, Լրա Հոսեյեմը գրել է, որ ձեր ընկերուհին փչացած լրտես է։ Չեն կարող մենք էլ։ Չէ, պարոն նախագահ, իհարկե չեն կարող։ Խոսքի ազատությունը։ Ասեմ ավելին, ընդդիմությունը մեկ այլ բանել է ֆիքսել։ Խնդրեմ, Աստվածատրյանը կեղեքում է հեքիաթը։ Քաղ բանդարկյալ կենթանիները խաղ հարաբարակ։ Աստվածատրյանը ուշադրություն է շեռում եւ վերջապես հեքիաթն ավարտվեց։ Ոնե վերջում բաց են թողել։ Իհարկե, կոստյումներն էլ թարմացրել են որպես բարոյական հատուցում։ Քաղ բանդարկյալ կենթանիներ խաղ հարաբարակ։ Ես ձեզ որպես ընկեր մի քանի մտահոգիչ բան ունեմ ասելու կապված ձեր որոշումների հետ։ Ովսեւ գիտեմ, մի քիչ շատ էին ու միանգամից, բայց ինչ ասեմ։ Եթե իսկական նախագահ լինեմ, մի քիչ ավելի կոկիկ կվարվի։ Փորձ չունեմ։ Ոչ գիտեմ ինչքան էս ամենը տեսել ու ավելին ասեմ։ Ոչ նախագահական ընտրությունների եմ մասնակցել։ Ոչ գիտեմ քանի ձայն եմ հավաքել, նույնիսկ չգիտեմ ինչ եմ խոս տվել ժողովրդին ես։ Ես էլ ձեզ եմ սպասում։ Այն թղթերը բացատրել։ Պետք չի խոճապի մատնվել ու վիճակը ավելի վատ դարձնել։ Վաղը շատ կարևոր Գրիգոր։ Վաղը շատ կարևոր հանդիպում ունենք։ Վրաստանի նախագահի այցը շատ կարևոր է մեզ համար։ Պետք է շատ լուրջ լինեք, ուշադիր։ Ոսե ասացինք նախագահ չեմ, չասացինք։ Այժմ գլխավոր թեմաներից վաղը կկայանա Հայաստանի Հանրապետության նախագահ Գրիգոր Աստվածատրյանի եւ Վրաստանի նախագահ Գեորգի Մաքխաշվիլիի հանդիպումը։ Նախագահ Աստվածատրյանի առաջին հայացքից դրական թվացող բարեփոխումները լուրջ տնտեսական ճգնաժամի են հանգեցրել։ Ընթացիկ տարվա բյուջեի կատարողականը մեծ հարցականի տակ է։ Նախագահ Աստվածատրյանը արտահերտնիստ է հրավիրել կառավարությունին։ Մարդկանց, ում խոստացել էին աշխատատեղեր, ցույց են անում։ Նորվեգացիները սպառնում են մեզ դատի տան, եթե մենք գործարանի լիցենզիան չտանք։ Լավ, հանգիստ եկեք նախագահ։ Խոշակ այնքան են բարձացրել, որ այս տարվա մեջ ընդամենը մի ամիս կարող ենք տալ։ Իզուրեք խոճապի մատնվում, բանը դրա չի ասի, ժողովուրդ նախագահ։ Տուգանքները, վարորդների տուգանքները մի վերացրեք, ես էի կուզում։ Խնդրեմ, քաոսային իրավիճակ չի կարելի, ես էի կուզում։ Պարոն նախագահ, Հովսեփ, բարև ձեզ։ Ինչպես է դրամատրությունը։ Պարոն նախագահ, այսպես ասեմ, 90-ականները չի, բայց այնն էլ չի, ինչ մենք ենք ուզում։
Նստեք։ Պարոն նախագահ, ինձ թվում է Հոսեփը ուզում է ասել, որ բացարձակ կոլապս է ստեղծվել ձեր վերջին շաբաթվա պաշտոնավարման արդյունքում։ Տնտեսությունը ճկրում է, սոցիալական վիճակն էլ պայթունավտանգ է։ Թե սուրճ, ինչ որ բան ցանկանաք, ես օրինակ թե եմ ուզում խմել, ասեմ։ Այսպես չի կարող շարունակվել։ Ամբողջ համակարգը լարված վիճակում է։ Մենք կկորցնենք մեր վստահությունը արտասահմանյան գործընկերների հետ։ Ինչ իմաստ ունի։ Ո՞վ կարող է դասը քեզ ամեն ինչ իմաստ։ Մենք վաղը փողոցում ավելի գումար չունենք։ Լավ։ Այդ դեպքում առաջարկում եմ բարձրացնել կենսաթոշակային տարիքը, դարձնել 75։ Շատ խնդիրներ կլուծվեն դրանով։ Ես ինչ եմ ասում, Գրիշ։ Բայց ո՞նց։ Ես էլ իմ աղբյուրներ ունեմ, տղա չէ։ Կամ բոլորի կողմից սիրված պրոգրեսիվ նախագահ, կամ պետական հանցագործ։ Չէի բոլորին դուրս գալ սենյակից։ Հիմա ինձ լսի, ու լսի շատ ու շատ։ Կարող եմ երկու հարց տալ ընդրաշավից ու բոլորը կհասկանան, որ դու պատահական մարդ ես։ Այն ինչ որ դու անում ես, կոչվում է պետական դավաճանություն։ Դրա համար կամ ցմահ նստացնում են, կամ գնդակահան։ Կամ էլ երկուսը միասին։ Դու ստեղից ընդամենը երկու ճանապարհ ունես։ Կամ ստորագրում ես գործարանի ինլայնման պայմանագիրը, կամ ստեղից քեզ դուրս է բերում անվտանգությունը։ Կասեմ, երբ անես հայտարարությունդ։ Պետք է հայտարարություն էլ անեմ։ Բա ո՞նց։ Դու ամենաթափանցիկ նախագահ ես։ Եվ ահա դուք տեսնում եք, որ ապագա առաջին տիկինը նույնպես գալիս է դիմավորելու Վրաստանի նախագահին։ Ամենաինտրիգային լուրը, նախագահի ընտրյալը Լիլիթ Վարդանյանը նույնպես ներկա կգտնվի Վրաստանի նախագահի համար կազմակերպված ընտրիքին։ Լրատվամիջոցները այլևս չեն խուսափում նրան կոչել առաջին տիկին։ Զուգարան գնալու տարբերակ չկա։ Ինչ համար, պարոն նախագահ, ձեր կոստյումը դրա համար էլ նախատեսված։ Ստոպ, ստոպ, այս անգամ կատակեմ անում։ Ես ձեր մասին ամեն ինչ գիտեմ։ Դու գայն հերոսուհին եք, որը հայտնվեց մեր կյանք և փոխեց նախագահի օր-օրի կործանվող վարկանիշը։ Այսինքն, դա մինչև ձեր հայտնվելը հանրությունը նրան այդքան էլ չէր սիրում։ Խնդրեմ, հոմսեք։ Շնորհակալ եմ։ Տղեկ, մի հատ ասեք, ինչ եմ խոսում։ Տեսեք, շատ գեղեցիկ կլինի, եթե մի երկու բան վրացերեն ասեք, ինքը դա շատ ասի։ Ու շատ կարևոր է ազգանունը ճիշտ արտասանենք։ Մակաշվիլի։ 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 Պարոն նախագահ, ես համարձակություն ունեցա օրիորդին նստեցնել առաջին կարգում։ Շնորհակալություն, Վերջ Աշավիրիչ։ Գործարանի ինլայնելու մասին հայտարարությունը հիմա կանես։ Հիմա լիտը դալիճում է։ Հիմա։ Հայաստանի Հանրապետության նախագահ Գրիգոր Աստվածատրյան։ Գամարջոբա։ Գամարջոբա կնացան, գամարջոբա։ Հոգովա։ Կարգա։ Սխելի սիմին։ Սիրլի սասնելեգի։ Բուրբուշելա։ Կաշդի գոտ հատնի իտեժը շուտքի։ Գարացնովամբից Վերևան։ Խաչուս կազած, չտո պաստավնիմ վապրոսամ,
мы достигли абсолютного взаимопонимания. Господин президент признался, что у нас самые лучшие сацивы. А я признал, что у вас лучшая толма. А если серьезно? Наше доверие друг другу. Это настоящее... Парон Хюгенин Пуханцек, որ վրեժ Կոստանդյանը միշտ իրա խոսքի տերն է, թող ուշադիր հետևի ուղի հետևի. Да, Григор? А, да, да, обязательно подпишут. Սիրելի ժողովուրդ, վերջում մեկ կարևոր բան ունեմ ավելացնելու. Դուք գիտեք, մենք շատ բարեփոխումներ ենք անում, բազմաթիվ աշխատատեղեր են կրճատվել. Մի մասը իմ որոշումների պատճառով, մյուս մասը ուղղակի այդպես է ստացվել. Ես վերանայել եմ իմ որոշումը և կողմ եմ գործարանի ընդլայնմանը. Դա հեշտ քայլ չէր ընդհանրապես, բայց դա բխում է երկրի շահերից, քանի որ կստեղծվեն բազմաթիվ նոր աշխատատեղեր։ Շնորհակալություն այսքանով։ Լիլի, դի վարդին։ Պարոն նախագահ, շնորհակալություն է հայտնում ձեր կատարած անգնահատելի աշխատանքի համար։ Պատրաստ ես գալի գումար փոխանցել ձեր հաշվին, որը կարող եք օգտագործել թե հիվանդանոցի ծախսերի համար և թե անձնական։ Բիգի, Ռատնոյ, բիգի։ Արա գնա էլի։ Ինձ գներ եք։ Այդրից ես չգա։ Կնես ամենը սուտեր։ Լիլ, սպասի, Լիլ, սպասի։ Սպասի, արի խոսենք, ես քեզ ամեն ինչ կբացատրեմ։ Վրեժն արդեն ամեն ինչ բացատրեց։ Գործարանի հարցը միշտ էլ անփոփոխ էր։ Ուղղակի ռեյտինգի խնդիր կար։ Լսի, ի՞նչ ռեյտինգ, գժվել ես, ուղղակի կան հանգամանքներ, որոնց դեմ ես ոչ մի բան չեմ կարող անել։ Ի՞նչ հանգամանքներ, դու երկրի նախագահն ես։ Սպասի, մի վարկյան սպասի, սպասում։ Ես քեզ սիրում եմ, մի գնա ոչ մի տեղ։ Չփորձում զգացումներիս հետ խաղալ։ Մի քանի օրում ոչ մեկ ոչ մեկին չի սիրում։ Լսի, ի՞նչ մի քանի օր, լսի, ի՞նչ մի քանի օր, մենք արդեն 3 տարի է միասին ենք, ուղղակի ես նախագահ չէի։ Լիլիթ, սպասի մի րոպե, Լիլիթ, ես քեզ սիրում եմ, Լիլիթ։ Ես անձամբ շնորհակալ եմ ձեր կատարած մեծ աշխատանքի համար։ Ես այդ գործարանը չեմ թողնելու բացվի, միջև վերջ պայքարելու եմ։ Լիլ ջան, ուղղակի մի քիչ դժվար կլինի, հասկանում ես մարդկանց բացատրել, որ նախագահի ընկերուհին դեմ է նախագահի որոշմանը։ Մեր մեջ ոչ մի բան չկա, Լիզա։ Լավ, Լիլ։ Հա, լավ, ես մի ասա։ Լավ, վերջ։ Չկա էլ ոչ մի բան, ամեն ինչ լավ է։ Չնայած ես քո համար մի հատ լավ տղա ունեմ որպես պլան Բ, Ամերիկայից ու Պորշկային ա քշում։ Ինչ։ Չլսեցիր։ Այ համին իրար լավ կսազեք։ Պարոն նախագահ, լավ նորություն, վրացիները մեր բոլոր համաձայնագրերը ստորագրել են, Գյորգին էլ ձեզ շատ ա հավանել։ Մի հատ որ խնդրեմ կզանգես Լիզային, տեսնես Լիլի թե ոնց ա։ Կզանգեմ, բայց արդյոք հիմա հարմար պահ է։ Հիմա։ Լավ։ Ալո։
Լիզա, ողջույն. Դու հլը ռիսկ ունես ինձ զանգում ես, Հովսեփ տղա։ Այդ նախագահատիրան ինչի տեղա դրել։ Եթե մի անգամ էլ եք Լիլիթին անհանգստացրել, կգամ բոլորի թափ կտամ, հա։ Նենց չանեք, ձեզ Բաղրամյանից տեղափոխեմ Չարբախ։ Հասկացա՞ր ինձ, Հովսեփ տղա, թե ոնց։ Իմինչ, իմինչ ոնց ավարտած։ Ի, գիշ, ես քեզ տենց բան ասեցի։ Լոնորություն չունեմ։ Էդում հետ էիր խոսում, Լիզ։ Հե, չսխալ էին զանգել։ Ես էլ ձեր վաղվա միտինգի համար բուլիչկաներ եմ թխել, որ սովիշ չմեռնեք։ Ապրես շատ լավա։ Էդ սա խավաքի էս այրեխեքը գալիս են, հա։ Վրեշն իմացել է, որ ես նախագահ չեմ։ Դրա համար էր, հա, երեք։ Հա, հենց դրա համար։ Հետ շատ վատ է։ Հետ, հետ վտանգավորը։ Ես անկեղծ եմ ասում, ինձ արդեն մեկը։ Ուղղակի ուզում եմ անենց անեմ, որ այդ գործանը չընդլայնվի, որ ստախոս դուրս չգամ Լիլիթի մոտ։ Անդրում քանի տարի են տալիս նենց նախագաներին։ Ես նախագաների միանգամից կոտ 347 են անում։ Թե կուզ, ինձ մեկ է, լուրջ եմ ասում։ Չէ, մի բան պետք անել, մի բան պետք մտածել։ Լավ, ես ամեն դեպքում մտածում եմ, որ դու պատահական չես հայտնվել այստեղ։ Ու ինչպես յուրաքանչյուր խնդիր, սա էլ ունի իր տրամաբանական լուծումը։ Հա, հաստատ ունի։ Այ օրինակ կոմոդ, ինչն է ամենալավը ստացվում, դու որ կողմից ես ուժեղ։ Դե պարզվում է, որ ամենալավը ինձ մոտ ստացվում է սուտ խոսելը։ Գրիգոր, մասնագիտությամբ լրագրող եմ, բայց որ ասեմ շատ լավ եմ տիրապետում մասնագիտությանս, մի քիչ սխալ կլինի։ Գուցե ժամանակն է, որ տիրապետես։ Ինչ ես առաջարկում, առաջարկում ես լրագրողական հետաքնություն սկսեմ։ Հա։ Ու որտեղից սկսեմ։ Արմատաշենից, հա, հենց Արմատաշենից, ու այն նամակից, որը հանձնեց քեզ ընկինը։ Հիվանդանոցում հիշում ես։ Ի՞նչ նամակ։ Նամակը, Գրիգոր։ Այդ նամակը ես ինքս երկու անգամ իմ աչքով եմ տեսել։ Նախ հանձնեց ինձ, հետո Վրեժը վերցրեց այդ նամակը որպես ստուգի ու հետո հանձնի քեզ։ Վրեժը։ Շապման գործանել չեն իմելու ենտեղ, իրանց նշանը հենց ես հանքերնա։ Հանքերը որտես նշապում են ինչոր ծանել մետ մետաղն ես։ Ուր այդ համակները։ Հեսա, հեսա կտել եմ։ Ես տնապեց է նախագա Գրիգոր Աստվածատրյանին։ Ես վանացում։ Գյումրի, Գորի, հենց դա, դա է որ կա, հենց դա էլ ինձ հանձնեցին հիվանդանոցում, որ նախագա։ Գերի պարոն նախագահ, ձեզ է գրում Արմատաշենին դպրոցի ուսուցչուհի Արմինեն։ Արդեն հաշվի գործել եմ, թե քանի նամակ եմ գրել։ Գիտեմ, որ մի քանի երեխաներ հիվանդ են, ճանաչում հիվանդության պատճառով, կասկածում ենք, որ այդ գործարանն է պատճառը։ Լսելի է, թե ինձ ասում էր այն ժամանակ, երեխաներ են ինչ-որ հիվանդ բերում Արմատաշենից, գործարանի պատճառով։ Ja.
Այստեղ եմ։ Դայ, ում ես ընտրելու քեզ ապագա նախագա։ Քեզ։ Ապրես։ Արի, արի, գնանք քեզ ու շարունակենք։ Դայ, Արսենին բան չասես։ Չի։ Դու լավ է, ուզում ես ասա, հա՞։ Անուլիկ, անուլիկ, սիրուն, անուլիկ։ Հովսեփ, Հովսեփ, ուր ես։ Հովսեփ։ Որ խնդրեմ այդ գնում ենք։ Լիլիթն այն լավ ստացվեց։ Լավա։ Այն նաշ շատ լավա։ Երեխեք, նայեք ոնց ենք ասում։ Վերջ գործարանի ինլայնմանը, վերջ կանաչ գոտիների կրճատմանը, պարզա։ Այո։ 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 Ուրիշ տարբեր է կրտապանում նախագահ։ Ավելի լավ։ Ռեժար Սավիվիչ, այո, վերջ։ Շատ շուտով բոլորը կիմանան ողջ ճշմարտությունը։ Ով էլ խոսի ճշմարտությունից, իսկ այդ ժողովուրդը գիտի քո ճշմարտությունը։ Լիլիթ ջան, խնդրում եմ ես ճիշտ հասկանաս, բայց ժողովուրդը ուզում է իմանալ, կարող է դու դեռ իրա հետ կապի մեջ ես, թե կուզ ընկերական։ Ուզում է իմանա, հա։ Այո։ Հասկացա։ Այո։ Այո։ Ժողովուրդը ասաց իմանա, որ ձեր հետ ասած փայտամշակման գործարանի տակ լրիվ ուրիշ բաներ են թաքնված։ Գրիգոր, արի չմտածված քայլեր չանենք։ Ինչ տվում է այդ մի երկու ջայլը պիտի բամփոխի։ Այո։ Ամեն ռոպեներից նախագահը դուրս կգա ժողովրդին ընդառաջ, լսելով մարդկանց ձայնն ու պահանջները, մասնակցելով ժողովրդավարական գործընթացին։ Հիմա մի երկու հոդված կտանք լրահոսեմով, բոլորը կհասկանան, որ քո պատվերով են հավաքվել ու վերջ, կծրվեն։ Աստորեն, դա դու ես, որ նյութեր էիր գրում Լիլիթի մասին։ Բրավո։ Թույլ տուր սեղմեմ քո աչքը հիանալի աշխատանքի համար։ Գնացինք Օսեփ։ Կրունգների վրա թրվռը կանցնում։ Ռեժար Շավիրովիչ, հմբագրության ընդլայման հետ կապված որ ձեզ խնդրեմ։ Դրա ժամանակը չի։ Ժողովուրդ մի վարկյան ուշադրություն։ Ժողովուրդ մեկ վարկյան։ Բարի նախագահ, պետք չի վտանգավորա։ Օդ 347 դալ։ Ժողովուրդ մեկ րոպե լռություն։ Եթե ձեզ թվում է, որ ես անձամբ հետաքրքրված եմ այդ գործարանով, ապա դուք չարաչար սխալվում եք։ Ինձ պետք է ուղղակի, որպեսզի բոլորս նորմալ ապրենք, որ 20 տարի հետո էլ մենք ունենանք բնություն, որտեղ կապրեն առողջ եւ աշխատող մարդիկ։ Ես էլ ձեզանից մեկն եմ եւ ապրում եմ նույն երկրում, որտեղ եւ դուք։ Սկզբում մեծացրեցիք գործարանը, հետո ասացիք, որ չեք մեծացնելու։ Դրանից մի քանի օր հետո փոխեցիք ձեր որոշումը։ Այսքանից հետո էլ ինչին հավատամ, հա՞։ Սխալվում ես։ Ես չեմ ուզում, որպեսի դուք ինձ հավատաք, ես ուզում եմ, որ դուք ինձ օգնեք։ Ես ունեմ շատ տեղեկություն այդ գործանի մասին, ուղղակի մենակ չեմ կարող լուծել այդ խնդիրը, ինձ պետք է ձեր, այսինքն հանրության օգնությունը։ Չեք թողնի, չեք թողնի, չեք թողնի, չեք թողնի, չեք թողնի, չեք թողնի, չեք թողնի։ Եվս մեկ էժանագին հնար կառավարության կողմից, որի պարագրուխը փորձում է ցույց տալ, որ ինքը լսում է մարդկանց ձայն ու մասնակցում ժողովրդավարական գործընթացին։ Ես խոսք եմ տալիս, ասես չի վերջանում։ Հովսեփ, լսում եմ բոլորին։ Գրեմ, տես ինչ ես անում, հավաքում ես բոլորին ու դրանց… Հովսեփ։ Hey! Hey! Hey!
Ո՞նց է մեր նախագահան։ Բոլոր հարցերը լուծեցիր, հա՞։ Այդ քո նախագահական բռնցքով այսպես խփիր սեղանի, որ ամեն ինչ քո ասածով լինի, չէ՞։ Ինչի՞ չեն լսում ինձ։ Ախր ես ուզում եմ, որ լավ լինի ամեն ինչ։ Ես արդեն գտել եմ եղավորներին, պարզել եմ, որ այդ գործանի տակ ծաղներ մետաղներ կան։ Մերոպե։ Դու լրա գրողական հետաքրքրություն ես անցկացրել, հա՞։ Դե, դա՞ս մի բան էլ։ Այսինքն այն ամեն ինչ ինչ որ կարող էր անել միշտ։ Այս ամեն ինչ իրար չխառնելով։ Լիլիթին չկորցնելով։ Քեզ շալանգի տեղ չդնելով։ Հմ։ Չէ։ Ոչ ես չգիտեմ։ Երևի, երևի հա։ Եգրիշ, գրիշ։ Դու տենց էլ մարդ չդառնա։ Ընդհանրապես հույս չկա։ Չէ, ինչ ես խոսում։ Ոնց հույս չկա։ Կա ուղղակի քո կալիբրի տղեկը, բայց միշտ ամրագոտի գցել։ Հանգիստ, ամեն ինչ նորմալ է։ Մի խառնվիր։ Ընկերությունը Հայաստանի Հանրապետության Կենտրոնական Բանկի խորհրդի որոշմամբ ստացավ էլեկտրոնային փող թողարկելու եւ Telcel արագդրամական փոխանցումների համակարգը շահագործելու թույլատվությունները։ Յա։ Բարև ձեզ։ Հազիվ արտնացար այդ տղա։ Այդ տղա այդ մոռացել է քո ամրագոտիտ կապեր։ Այդ տղա։ Ես դուք ինչ չեք ճանաչում։ Ճանաչում եմ։ Այն YouTube-ի մեջի տղեն չէիր, որ պարկել էր տրակտորի առաջ։ Մերսի։ Լավ, սուս, հասկացանք։ Սուս մնա։ Էրեք Քիմ Քարդաշյանի ծննդյան օրն է եղել։ Հիմա լուրերը դրա մասին պետք է խոսան։ Ես ուզում եմ լսեմ։ Սուս։ Այնպես էլ տեղի ու արտ երկրի լրատվամիջոցներում։ Քիմ Քարդաշյանի ծնունդը 3 է եղել։ Ամենանորմալ դեպքում։ 3 եմ կրվել։ Այժմ նորությունը Ռոստելեկոմ։ Դիտես 3 եմ կրվել։ Այդտեղ հանգստացի ասում եմ։ Սուս մնա, սուս։ Ես բոլոր կեղտոտ մանրամասները պիտի իմանամ։ Լռի։ Գրիշ։ Լիլ։ Լիլ, 3 գիշերը որ ես ամեն ինչ հասկացել եմ, կներես ինձ, խնդրում եմ։ Ես հիմա լրիվ ուրիշ մարդ եմ։ Ես ամեն ինչ անելու եմ, որ այդ գործարանը փակեմ։ Գործարան հիմա կարևորը որ առողջանա։ Ինքս թողես մի բակ, այդպես կապեր կամ։ Պարկի գժվել ես, գրիշ, չի կարելի քեզ հիմա, մի արա։ Գրիշ, տեղդ պարկի։ Գրիշ, գժվել ես դու։ Լսի, ես ժամանակ չունեմ։ Ես պետք է գնամ, տեսնեմ նախագահ Եսարին, ես ինձ բան ունեմ ասելու։ Հետո պետք է խոսամ շատ շտապ, շատ շտապ։ Միրոպե, ժողովուրդ, միրոպե։ Ինչով կարող եմ ձեզ օգնել, արգելի քաղաքացի։ Հովսեփ։ Իմ այսօրվա հյուրերն են նախագահի աշխատակազմից Վարդան Անանյանն ու Վարդան Բեգլոյանը։ Բարի երեկո։ Բարի երեկո։ Եվ նախագահ Եսայանը, եւ մենք բոլորս շոկի մեջ ենք, որ մեր կոլեգան խառնված էր նման խարդախությունների մեջ։ Եթե կարելի է, ես երկար ժամանակ զգում եի, որ նման մի բան կատարվում է։ Բարձր հիմա դրա ժամանակն է, լավ էլի։ Ներողություն, էլի։ Իրականում ես ավելի շուտ եի զգում,
Պարզեց, որ Վրեժ Կոստանդյանը քողարկում էր արմատաշնի դեպքերը սեփական շահի համար, բայց բոլոր մեղավորները արդեն պատժված են։ Ոչ թե փայտ էին վերամշակում, այլ փորում էին, որպեսզի բոլորը դրա մասին արդեն գիտեն, էլի։ Ներողություն եմ խնդրում, ուղղակի շատ հուզված է գոլեգա։ Իսկ ճիշտ է, որ այդ գործը բացահայտել է երիտասարդ լրագրող։ Այո, նրա անունն է Գրիգոր Աստվածատրյան։ Նույն տղան, որ պարկել էր բուլդոզերի առաջ, կարող է YouTube-ով տեսած լինեք, մեմեր դարել։ Կարևորը, որ արմատաշենցիները ստանում են adekvat բուժում եւ մենք աշխատում ենք շրջանի էկոլոգիան վերականգնելու համար։ Եվ Սիմաջան, ես ամենասկզբից ասում եմ, որ ստեղ ինչ որ բան է, ես իսկականից դայմա գտնում ես, որ պետք է ասել դու ինչ ես։ Բարձր լրագրողական աշխատանքի համար պարգևատրվում է Գրիգոր Աստվածատրյան։ Գրիգոր Կողորտնա։ Գնա՞կը։ Շնորհակալություն, շնորհակալ։ Շնորհակալ։ Շնորհակալություն, որ նախագա։ Ընդամենը մեկ ամիս առաջ ես անգործ լրագրող էի, սակայն այսօր արդեն ունեմ այնքան աշխատանքի առաջարկներ։ Նախ եւ առաջ ուզում եմ շնորհակալություն հայտնել բոլոր այն ակտիվիստերին, ովքեր այս խնդիրը լսելի դարձրեցին։ Շնորհակալություն նաեւ նախագահ պարոն Եսայանին, ով համաձայնեց ինձ լսել։ Արմատաշենի օրինակի վրա մենք հասկացանք, որ չկան այնպիսի խնդիրներ, որոնք լուծում չունենան։ Ուղղակի պետք է սիրես քո մասնագիտությունը եւ հավատաս քո ուժերին։ Սակայն այս պատմության մեջ կա մեկ շատ կարեւոր հարց, որը դեռ չի ստացել իր պատասխանը։ Սամյատան կապան կասի, ասի նորմալ խոսում է։ Անհագա ձեր թույլտվության երկը։ Խնդրեմ։ Տիրիտ։ Կամ ուստանաս ենց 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 են